Դիզայն յուրաքանչյուր արժանի ապրել հարուստ եւ զարգացող քաղաքում։ Ունենալ աշխատանք եւ վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքիններ դրուների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին եւ գյումրեցիները։ Ընտրիր զարգացող եւ կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին եւ քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Խոսակցությունը շենք է, որ կառուցում են համատեղ ջանքերով։ Ազգային ժողովի պատգամավորության տեխնացու Արման Սահակյանը Գյումրու Կարմիրխաչի անվան համապուժարանի հանրույթի հետ հանդիպման ընթացքում առավել մանրամասնեց իր հեղինակած զարգացման ծրագրի դրույթները։ Ծրագիր, որ մշակվել ու ներկայացվել է ինչպես Արման Սահակյանի անձնական դիտարկումների, այնպես էլ մասնակիցների իրականացրած վերլուծությունների արդյունքների հիման վրա։ Իդեալական բաներ չկան, երեք բաներ ստացվի, մեկը չէ, բայց ամեն դեպքում վաստակ ռեալիստիկ ծրագիր է դրած ու մարդկանց ցակատված է, կամ կարողանանք կամ չենք կարողանանք, էլ եմ ասում, ամեն դեպքում ինքն փորձը այս հիմնականում մոտավորապես 1500 աշխատակից աշխատում տարբեր ոլորտներում, այդ ամեն ինչ ինձ հավատն է ներշնչում, որ նոր շունչ կարող ենք հաղորդենք Գյումրիի տնտեսությանը։ Գործի մեջ առավել օգտակար է այն, ինչ ճանաչողության մեջ առավել ճշմարիտ է։ Այնինչ ներկայացվում է ազգային ժողովի պատգամավորության տեխնացու Արման Սահակյանի կողմից, արդեն գոյություն ունեցող փորձառության արդյունք է։ Սակավո խոսենա, բայց խոսելիս էլ սին խոստումներ չի տալիս, քանզի հայի պատվասիրությամբ ցանկանում է յուրաքանչյուր խոսքի տերը լինել։ Միանշանակ ամեն բան է աշխարհը, որ բիզնեսմեն լինելու համար պետք է լինել օպտիմիստ։ Ասենք, չգիտեմ, բանկի վարկանի պետք է լինել, որ կարող է պետք է լինել պեսիմիստ հավատալ, ոչ ոք այն, բայց բիզնեսմեն նախաձեռնող մարդ լինելու համար պետք է հավատաս, որ որպես անես է տարածում։ Իմ ծրագրում որևէ բան գրած չի, որը հնարավոր չի անել։ Իմ ծրագրում գրած է ռեալ բաներ, ռեալ քվեր, ռեալ ուսումնասիրություններ, ամեն ինչն է հնարավոր։ Բայց հնարավորը կապված է մարդկանցից։ Դրա համար ես, ասենք, եթե պես եք հարց տալիս, պատասխանեմ 100% հնարավոր անել։ Հիմա, բայց վերջում կստացվի մի բանը չի լինի, մի բանը կլինի, բայց էլ եմ ասում, պարզա այսօր եկա, հետո չեմ կորելու, ես պատկերացնում եմ գյումրեցիք ինչ բան շկոտեն և ինչ պատասխանատվության տակ եմ մտնում, ինչ որ կլինի, ինչ որ չի լինի, հաճախ հետ ես բնականաբար իմ ծրագրի համար պատասխան եմ տալու։ Շատերին են տեսել կարմիրխաչիները, ովքեր խոստացել ու հեռացել են, ու համոզված են, որ դեռ գալու են այդպիսիները, փորձելով մոլորեսնել, բայց նրանք գիտեն, որ ավելի հեշտ է բացահայտել մակերեսային մոլորությունը, քան խորքային ճշմարտությունը։ Թերևս սա է պատճառը, որ բուժաշխատողները Արման Սահակյանին էին դիմում ամենատարբեր բնագավառի հարցերով՝ բժշկի սոցիալական ապահովության անհրաժեշտություն, ավանդների վերադարձում և այլն։ Ազգային ժողովի պատգամավորության տեխնացուն արագ լուսման և դրանով էժանակին վարկանիշ ձեռք բերելու միտված խոստումներ չտվեց, այլ միայն ասաց, որ պատրաստ է դրանք ներկայացնել մասնագիտական վերլուծության, իսկ արդյունքները արդեն օրենսդիր մարմնի մշակում հաստատմանը։ Հենց այս վերլուծական մոտեցումն էլ հիմք է տալիս վստահելու ազգային ժողովի պատգամավորության տեխնացու Արման Սահակյանին։ Մենք գործ ունենք տրամաբանով լուրջ անձնավորության հետ, ընդ որում նպատակային ծրագրված մեր երևի ամբողջությամբ ցավը դժբախտությունը նրանում է, որ մենք իմ ու քո ենք անում, հենց մենք մեր մեջ, այսինքն կեսս քյավարցի ենք, մյուսներս չգիտեմ շիրակցի ենք, են մյուսները չեն, մենք ընտանում հայ ենք, և վերեք այսօր այդ իմ ու քոն մենք մոռացած, այլ ուղղակի գնահատենք այն մարդուն, այն անձնավորությանը, որը որ ձգտում է հայ լինելով հայի համար ստեղծել։ Գիտեք ինչ, շատ ռիսկային է Գյումրիում ներդրում անելը, միջոցներ ծախսելը, ապական դերևս չիմանալով, թե ինչքան եգամտաբեր կլինի։ Այսինքն մարդը եթե գնում է զոհվության, իրեն ունեցվածքով, իրեն կարողությունները ներդրել Գյումրի զարգացման համար, ստեղ մենակ պետք է մենք կանգնած ասենք, ապրես, շնորհակալ կլինենք, և իհարկե ես գնահատում եմ, տպավորված եմ, մեզ ցանկալի է բանիմաց գործունյա անձրիկ, որոնք կարող են իհարկե իրենց ծրագրերը կապված Գյումրի հետ, կապված մեր ազգի զարգացման հետ, հարցնել իրեն նպատակին։ Անչափ լավ միտք ընչեց, այստեղ կարևոր չէ, թե մենք որտեղից ենք, կարևոր, որ մենք հայ ենք, և ամեն հայ, եթե այս մտածելակերպով մոտենա այս գլոբալ հարցերին, որոնց առածել են հայ ազգի առջև, իմ կարծիքով բավական հեռանկարային է, բավական
օպտիմիստական մոտեցումներ են ցուցաբերված եւ ամենակարևորը ըստիս երիտասարդ է ավյունկա, ճիղկա, իսկ երիտասարդությունը չի սիրում պարտվել։ Երիտասարդությունը գնում է իր խոստումների հետևից, ինչ գնով որ լինի։ Հուսով եմ, որ տրված խոստումները, որոնք իրատեսական են, համենայնդեպես Գյումրիի համար, մարդը դրսից եկավ, ներդրեց, դա ամեն մարդ չէր անի։ Իսկ հույսերը մենք տեսնում ենք, ուրիշ տեղ չփնտրենք, Շիրակ ակումբը նայեք։ Կարևորն է, որ շատ ռեալ խոսեց, էլի, իր ծրագրերի մասին։ Ինքը նախ կայացած մտավորական է, բիզնեսմեն է, եւ եթե մարդը եւ բիզնեսի բնագավառում եւ կշտական ոլորտում ինչ որ նվաճումներ ունի, այդպիսի մարդը իմ կարծիքով դժվար ինչ որ թերածումներ ունենա։ Ծանոթացանք ծրագրերին, էլի խոստումնալից էր, եւ այսօր մեր քաղաքը շատ կարիք ունի մտավորականի ճիշտ մարդու, նման մարդը թերածումներ դժվար ունենա։ Բոլոր դեպքերում հավատում ենք, մարդը կարող է լինել գյումրեցի, բայց չունենա այն ներդրումը, բայց կարող է լինել ինչ որ ուրիշ տեղից ու շատ մեծ ներդրումներ ունենալ։ Լրիվ ես իրատեսական եմ արում, որովհետև մի քիչ ծանոթ եմ, ծրագրին եմ ծանոթ, իրեն եմ ծանոթ։ Գործ ունենք մի հատ շատ գրագետ, համեստ, գիտակ անձնավորության հետ, որին կարող է վստահել ամբողջ Գյումրին։ Մեր ձայնը կդանք Արման Սահակյանի օգտին։ Ճշմարտության բառերը հասարակ են։ Արման Սահակյանը խոսքեր չի փնտրում, այլ ներկայացնում է այն, ինչը կարող է կյանքի կոչվել Գյումրիում։ Ձայնի յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ եւ զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք եւ վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին եւ գյումրեցիները։ Ընտրիր զարգացող եւ կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին եւ քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Առողջ մարդը բնության ամենաթանկ ստեղծագործությունն է։ Այս մտքով առաջնորդվելով է ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը նախաձեռնել հանդիպումների շարք Շիրակի մարզի առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ, փորձելով ծանոթանալ վերջիններիս հետ ու տեղեկանալ ոլորտի խնդիրներին։ Հերթական հանդիպումը Գյումրու ուռուցքաբանական դիսպանսերում էր։ Այստեղ ևս Արման Սահակյանը շատ ջերմ ընդունելության արժանացավ։ Մենք բոլորս, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, պետք է մտահոգ լինենք ոչ միայն Գյումրի քաղաքում, այն նաև բոլոր հանրապետության բոլոր մարզերում, թե ով է ընտրում ազգային ժողովի պատգամավորները, որովհետև այդ 131 անձից է կախված, թե ինչ ծրագրեր են կազմում, թե ինչ օրենքներ են ստեղծում, ինչ օրենքներ են հաստատում, որոնցով մենք պետք է աշխատենք եւ ղեկավարվենք։ Չնայած այն հանգամանքին, որ ուռուցքաբանական դիսպանսերի անձնակազմը քաջատեղյակ էր Արման Սահակյանի գործունեության ու ներկայացրած ծրագրերին, այնուամենայնիվ տնօրեն Վալերի Քշիրինյանը մի քանի խոսքով ներկայացրեց վերջինիս։ Ինչպես ես ջավախտից եկա եւ իմ կյանքը կապեցի Գյումրի քաղաքի հետ, նույնը որոշել է պարոն Սահակյանը, եկել էստեղ, բավականին մեծ ներդրումներ է արել, աշխատում էստեղ, ապրելու էստեղ, օգնելու է այստեղ, չգիտեմ, աշխատանքային դեր է բացելու էստեղ։ Արման Սահակյանը նախ շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար, ապա ներկայացրեց իր ծրագրերն ու անելիքները։ Կյանքում քաղաքականությամբ չեմ զբաղվել, որ ճիշտ ասեմ, այս պլանները չեմ ունեցել երբեք քաղաքականությամբ զբաղվելու, բայց անցած տարվա վերջում որոշում կայացրեցի մտնել քաղաքականություն, առաջադրվել որպես մեծամասնական թեկնածու։ Այդ որոշումը ինձ հեշտ չի տրվել, մաղագին դժվար է, որովհետև կյանքս բավականին մեծ փոխվում է դրանից հետո։ Բայց եւ այնպես որոշեց զբաղվել, որովհետև ցանկացած մարդ իր երկրի համար պատասխանատու է եւ ասենք մենակ բողոքելով փնփնթալով երկիրը չի դզվի եւ դրսից չեն գալու մեր երկիրը դզեն։ Իմ կարծիքով ես կարող եմ արժանի ձևի ներկայացնել Երևանում Գյումրիի խնդիրները, ավել ասեմ, ոչ թե ներկայացնել, այլ լուծել։
Քանի որ հանդիպում առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ էր, չէր կարող վերջիններից չհետաքրքրել թեկնածուի վերաբերմունքը, այստեղ առկա խնդիրների վերաբերյալ։ Ես համարում եմ, որ պատգամավորը Գյումրուց ինչ-որ ձևի Գյումրիի դեսպանն է Երևանում։ Մենակ ես չեմ, ես պատգամավորն եմ, բնականա պարտավոր են բոլոր պատգամավորները այդ թվում ես ընտրվելու դեպքում ցանկացած հիմնարկության շահերը ներկայացնել Երևանում, ոչ թե տենց ելույթներով, այլ ռեալ լուծումներ գտնելով։ Սարեր ձորեր իհարկե չեմ պատրաստվում խոստալ, բայց այն, որ արժանի կարամ ներկայացնեմ ցանկացած խնդիր և կարամ ակնկալեմ այդ խնդրի լուծում, այդ հաստատ։ Եվ քանի որ հատկապես նախընտրական շրջանում հնչում են տարաբնույթ ու տարատեսակ խոստումներ, որոնց նույնիսկ 30%-ը չի իրականանում, ավելի ճիշտ հավանականություն էլ չկա իրականանալու համար, բուժաշխատակիցներին հետաքրքրեց նաև, թե որքանով է իրատեսական Արման Սահակյանի նախընտրական ծրագիրը, եթե նրա ծրագրերի 30%-ն անգամ կյանքի կոչվեն, Գյումրին ու գյումրեցին շահողի դերում կլինեն։ Արման Սահակյանը նախ զերծ մնաց որևէ մեկի աշխատանքը քննադատելուց, քանի որ համարում է, որ ավելի լավ է ճիշտն անել, քան նշել, որոնք են ուրիշի սխալները։ Ուղղակի փաստեց, որ յուրաքանչյուր մարդ իր խոստումների համար է պատասխանատու։ Դա է պատճառը, որ ոչ մի ավել բառ նրա նախընտրական ծրագրում չկա։ Ստապ մարդ եմ, ռացիոնալ մարդ եմ, գիտակցում եմ, ինչ եմ խոսում, և գիտակցում եմ, որ այդ իմ բառերի համար պատասխան կտամ։ Ձեզ բոլորիդ ասում եմ, իմ համար ամենամեծ հիասթափությունը կնեն, երբ որ ինչ-որ մեկը ինձ ընտրի, հետո ինձնից հիասթափվի, ինչքան է թվա թե բան բացոսվում խոսում, բայց ասում իրականություն, նենց որ հավատացեք, հետո կերև, ամեն դեպքում ես ստեղ եմ, արզադաշտս կա, ֆուտբոլի թիմը կա, ցանկացած մարդ ցանկացած հարցով ինձ միշտ կարա գտնի և ամոթանք տա չարազների համար, մյուսներին չգիտեմ։ Լավ էր, լավ սպասելիքներ պիտի ունենանք, Աստված տա լավն է։ Ուզենք օրինք են ձավեր, մեր չիրով, այլ։ Ես լրջությամբ ուսումնասիրել եմ պարոն Սահակյանի ծրագրերը, շատ այդ ծրագրերը շատ համահունջ են իմ մտքերի և գաղափարների հետ, և նրանք իրականանալ են 21-րդ տարում այս կարգավիճակում, և ես իմ ձայնը բարդատիր տարում եմ պարոն Սահակյանին։ Գիտենք, ու մեծ սիրով կնդրենք իրեն։ Ծանոթացանք մեր պատգամավորի ծրագրերի հետ, մեզ շատ խոստումներ տվեց, ի նկատի ունենք մեր առողջապահության ցանցի համար, մենք հույսով և հավատով սպասում ենք, հույսով ենք, որ կկատարի, որտև ինքը ազնիվ և շնորհալի մարդ է։ Շատ լավ տպավորություն թողեց, մենք հավատով ու հույսով կսպասենք, որ ինքը կկատարի իր խոստումները, թե մենք էլ պարտաճանաչ ճնդրության մի մասնակցենք։ Դա մեր քաղաքացիական պարտականությունն է, ծրագրերը ընդունելի է, բայց կատարումն է դժվար, եթե ուշ կատարի, ուրեմն նորմալ վիճակ կլինի։ Իսկ կատարելու համար պետք է ցանկություն, քանի որ նա, ով ուզում է, անում է ավելի շատ բան, քան նա, ով կարողանում է, իսկ Արման Սահակյանը գիտի, կարող է և կանի։ Ձեզանից յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։